Ազգային ժողովի ամբիոնից էին ձեզ զսպման բաներ հուշում, օրինակ Վահագն Ալեքսանյանը անդրադարձավ ձեր նախորդ ճեպազրույցում լրագրողներին ասած այն աղջիկների մասին արտահայտությանը, երբ կարճ յուբկով, կարճ շրջազգեստով գալիս են, գայթակղում են եւ մղում են, որպեսզի դուք մեղքեր գործեք։ Դրա համար ինչ է ասում։ Չէ, ասում է, քանի մենք իշխանության ենք, արխային ոնց որ աղջիկները կարող են Գյումրիում պտտվել, այսինքն դուք ինչ որ ոտնձգություններ չեք կարող անել։ Ուրեմն այս քաղաքը միակ քաղաքն է, որ ասենք այդ հարգանքն ու բանը միակներից մեկն է, այդպես ասեմ, հասկանալի է, եւ իմ օրոք այստեղ պատկառանքը, հարգանքը, պատիվը, հայկականը, նամուսը ամենաբարձր սանդղակների վրա է դրված։ Իսկ նմանատիպ մարդիկ էլ իմ ասած խոսքերը այնքան անշնորհք ու անդաստիարակ են ու այնքան տգետ են, որ չեն էլ հասկանում, թե ինչ եմ ասում։ Ասում եմ, Գրիգոր Տաթևացու հարցմանց գրքի մեջ գրված է։ Ասում է, վայ ձեզ կանայք, որ գայթակղության պատճառն եք հանդիսանում տղամարդկանց։ Ինչ վատ բան եմ ասում։ Օրինակ, պլավկով բեմ դուրս գալը դա ճիշտ է։ Չէ, պլավկով ելնում են բեմ։ Տղամարդիկ անցնում են այլասերված, ճեղքը բացված, ես չգիտեմ որ այդ ձևի հագուկապը ով է ընդունում։ Իրանց պետք է որ այդպես լինի։ Ով որ սիրում է այդպես այլասերվածություն, թող անե։ Այդ տրանսգենդեր են սիրում, իրանք էս են սիրում։ Հեմի մեկը սիրում են մնան, մեկը սիրում են նրան։ Մենք մեր պապականն ենք սիրում։ Մենք սիրում ենք Աստված ինչ որ մարդուն տվել է։ Ինչ որ ասել է մարդուն, թե որ կենդանին պիտի ուտես, որը պիտի չուտես, կանայք ինչպես պիտի լինեն, տղամարդիկ ինչպես պիտի լինեն, Աստված մեզ ասել է, մենք դրանով ենք առաջնորդվում։ Իսկ եթե իրանք սատանայի գործակալներ են, սատանայի ապրելակերպ են ուզում, իրանց համար ընտանիքը սրբություն բան չկա, մենք ինչ ասենք էլ դրանց, ես ինչ ասեմ դրանց, ես ասելու բան չունեմ։ Իրանց գնահատականը կտան եւ այս կյանքում աստվածությունը եւ հանդերձյալ կյանքում։ Մենակ մի բան եմ ասում, մեղք են, դարձի կան, իրանց պապերի ճանապարհը, իրանց հորերի ճանապարհը, իրանց հորերին ու պապերին սխալ չհանեն, չասեն գող-ավազակ բոլորին, առաջի գող-ավազակը նա է, կսեք, քո աչքիդ միջի գերանը չես տեսնում, դիմացինի չոպն ես տեսնում, ասում է կեղծավոր, նախ քո գերանը հանի, հետո ուրիշի չոպը։ Էս քաղաք կառուցողին էս ինչ են ասում։ Ինչ նայում ես, ես եմ արել։